Այս տարվա սկզբին Գյումրիում տեղի ունեցած սահմռկեցուցիչ սպանությունն առայսօր շարունակում է մնալ հասարակության ուշադրության կիզակետում։ Ավետիսյանների ընտանիքի սպանդից անցել է մոտ 1 ամիս, սակայն առայժմ ավելի շատ հարցեր են իհայտ եկել, քան պատասխաններ։ Բարև ձեզ, Արհեստ հեռուստաընկերության եթերում ճանապարհ հաղորդաշարն է։ Ես Ալիք Հակոբյանն եմ եւ սկզբում առաջարկում եմ դիտել այսօրվա քննարկման թեմայի մասին պատմող ռեպորտաժ։ Գյումրիում 102-րդ ռազմաբազան 5 զորամաս ունի, թե հունվարի 11-ի գիշերը Պերմիակովը հատկապես որից է դուրս եկել, հայտնի չէ, սակայն Ավետիսյանների տանն ամենամոտ գտնվողը 3-5 կիլոմետր հեռավորության վրա է։ Այդ տարածքում այլ տների պակաս չկա, ինչու հենց Ավետիսյանները կամ ինչպես մեկ ամիս ծառայող զինվորը կարողացավ ձմեռվա մութ ու ցուրտ գիշերով հստակորեն գտնել իրեն անհրաժեշտ տունը։ Սրանք հարցեր են, որոնք պետք է պարզի քննությունը, իսկ ահա քննության հարցում կասկածները շատ էին, հատկապես երբ Վալերի Պերմիակովին ձերբակալեցին ռուս սահմանապահները, հետևաբար հայկական արդարադատությանը հանձնելու հարցը փակվեց։ Սա վրդովմունքի մեծ ալիք բարձրացրեց Գյումրիում։ Երկու տասնյակ ձերբակալված եւ նույնքան վիրավոր ծանր դեպքերը հիմնականում ոստիկանների մոտ էր։ Նրանք հիվանդանոց էին դիմել քարերից ստացած վնասվածքներով։ Ցուցարարները պահանջում էին Պերմիակովին Հայաստանին հանձնել, երկու երկրների պետական այտյաններից հայտնում էին Հայաստանում կդատեն, բայց ոչ հայերը։ Այդուամենայնիվ ցույցերի ավարտին երկրի գլխավոր դատախազը գյումրեցիներին տղամարդու խոսք տվեց, որ կդիմի Ռուսաստանի իր գործընկերոջը Պերմիակովին Հայաստանին հանձնելու համար։ Մի քանի օր առաջ դատախազությունը պաշտոնական տեղեկատվություն տարածեց, պարզվեց դատախազը խոստումը կատարել է։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Գևորգ Կոստանյանը, ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության միջև Հայաստանի Հանրապետության տարածքում ռուսաստանյան ռազմական բազայի գտնվելու հետ կապված գործերով իրավասության եւ փոխադարձ իրավական օգնության հարցերի վերաբերյալ համաձայնագրի 6-րդ հոդվածով հունվարի 12-ին Գյումրի քաղաքում Հայաստանի Հանրապետության 7 քաղաքացիների սպանության դեպքի արդիվ հարուցված քրեական գործի վարույթը Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմիններին փոխանցելու վերաբերյալ միջնորդությամբ դիմել է Ռուսաստանի Դաշնության գլխավոր դատախազ Յուրի Չայկային։ Ռուսաստանի Դաշնության դատախազությունում դեռևս լռում են եւ չեն նշում, թե ինչ ընթացք կստանա դիմումը։ Մինչդեռ նույն օրը Ինտերֆաքս գործակալությունը հղում անելով իր աղբյուրներին Պերմիակովի դատավարության մասին տեղեկատվություն է հրապարակել։ Գյումրիում Ավետիսյանների 7 հոգանոց ընտանիքի սպանությունների մեջ կասկածվող ռուսաստանցի զինծառայող Վալերի Պերմիակովի դատը կանցկացվի Հայաստանում տեղակայված ռուսական ռազմաբազայի Կայազորային դատարանում։ Մինչև դատարան դեռևս աշխատանք կա, երկու երկրները վստահեցնում են քննությունը համատեղ են իրականացնում։ Դեպքից 10 օր անց համացանցում հայտնվեց առաջին տեսահոլովակը, որտեղ գլխավոր հերոսը Պերմիակովն էր։ Նրան հարցաքննում էր Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեն։ Թվում էր, թե սա կցրի այն կասկածները, որ մարդասպանը Հայաստանում չէ։ Միջդեռ հոլովակը նոր կասկածներ ծնեց։ Սոցիալական ցանցերում քիչ չէին մարդիկ, որոնք Պերմիակովի տեսքը մարդասպանի չհամարեցին։ Քննարկումների վրա յուղ լցրեց նաև մամուլում տեղ գտած հրապարակումը, որտեղ նշվում էր, թե Պերմիակով Ավետիսյանների տան հարցակնության ժամանակ ուշագնաց է եղել։ Տեսակետները տարբեր էին, իսկ քննությունը ընթացքի մեջ։ Մի քանի օր առաջ քնչական կոմիտեն դեպքի արդիվ հայտարարություն տարածեց։ Տուժողների մերձավոր ազգականներից 5 անց ճանաչվել է տուժողի իրավահաջորդ եւ հարցակնվել դեպքի առնչությամբ իրենց հայտնի հանգամանքների վերաբերյալ։ Քննության շրջանակներում ակտիվ քննչական եւ օպերատիվ որոնողական միջոցառումներ են իրականացվում առաջ քաշված բոլոր վարկածները համակողմանի ստուգելու, դեպքի բոլոր հանգամանքները բացահայտելու ուղղությամբ։ Հարցակնվում են մեղադրյալ Վալերի Պերմիակովի համաճարայակիցները, հրամանատարական կազմը։ Հարցակնության արդյունքում ինչ կպարզվի սա ապագայում, իսկ մինչև այդ քրեական հոգեբանները, ոլորտի այլ մասնագետները կամ պարզապես շարքային քաղաքացիներ շարունակում են պնդել, հանցագործությունը մեկի ձեռքի գործը չէ, պարզապես մեկը չէր կարող ամբողջ ընտանիքին սպանել անկողնում։ Ճանապարհի հյուրերն են Հայաստանի դեմոկրատական կուսակցության նախագահ Արամ Սարգսյան, ժառանգություն կուսակցության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյան, հաստաբան Նիկոլայ Բաղդասարյան, Գյումրու ավականու անդամ ժուրնալիստների ասպարեզ ակումբի խորհրդի նախագահ Լևոն Բարսեղյան։ Սա ճանապարհ հաղորդաշարն է, այժմ ամեն ինչի մասին ըստ կարգի։ Այսպես պարոն Բարսեղյան, թերևս խնդիրը իհարկե բոլոր հայերին էր, բայց ամեն դեպքում նախ եւ առաջ գյումրեցիներինը։ Կրքեր բորբոքվեցին, հիմա ինչ կրքեր կան Գյումրիում, ինչ հարցեր են ավելի շատ հորիզոնականում, կամ պատասխաններ թե չկան, առավելևս գիտեմ, որ մի քանի օր անց բոլորովին վերջերս նաև ձերբակալվածներ եղան այդ վերջին, հա, իրարանցումների հետ կապված, համեցեք ընդրեմ։ Շնորհակալություն։ Կրքերը կարծես թե հանդարտվել էին, բայց ձերբակալեցին փաստորեն
փետրվարի 4-ին երեկոյան Սառնաղբյուրի բնակիչ 22-ամյա մնացական Ալեքսանյանին, որը մասնակցել էր այդ ցույցերին, ինչպես հազարավոր ուրիշ մարդիկ, տնից եկել տարել էին ժամը 5-ին և երկար ժամանակ թույլ չէին տալիս, որ փաստաբանը մտնի իր մոտ և փաստաբանի ներկայությամբ լինեն այդ քննչական գործողությունները, որոնք մեր տեղեկություններով կատարվում էին։ Եվ մարդիկ նորից փաստորեն բորբոքվեցին և չեմ կարող ասել, թե ինչպիսի հետևանքներ կունենա։ Այդ նույն երիտասարդին և շատ ուրիշների ոստիկանության հետ բախումներից անմիջապես հետո ոստիկանություն տարվել էին առանց ծանոցագրերի, մի քանիսի անձնագրերն էին պահվել, հետո քննադատությունից և հրապարակային բազմաթիվ այդ քննադատություններից հետո անձնագրերը վերադարձվել էին, այս երիտասարդինը վերադարձվել էր շաբաթ օրը, հունվարի 29-ին, հարցաքննել էին հենց իրեն 13 ժամ շարունակ, ամսի 17-ին, և փաստորեն դրանից 3 օր հետո նորից գալիս տանում են տնից, և կամ պիտի մեղադրանք ներկայացնեն, խափանման միջոց ընտրեն, կամ ի վերջո նորից հարցաքննեն, արձակեն։ Կարծես թե բոլորը հասկանում էին, թե ինչու են մարդիկ ոտքի ելել, ինչով է պայմանավորված այդ ցասումը, և կարծես թե այս իմաստով ամեն ինչ հանդարտվել էր, բայց իշխանությունը, դատախազությունը և ոստիկանությունը որոշեց նորից ուրեմն փորփրել քանդել այդ բանը, և չեմ կարող ասել ինչպիսի հետևանքներ կունենա։ Ընկալելի է ձեզ համար գործելա ոչ այդ, ինչու, նպատակ։ Ես կասկածներ ունեմ, որ սա ավելի լայնամասշտաբ հանրային ահաբեկման ակտ է, շատ մարդ տանել ոստիկանություն, բերել, թե բոլորը չէ, որ փորձառու են, ջահել են վերջը, որ հնարավոր դե զարգացումները ընթանում են, Ռուսաստանը ինչ կպատասխանի, չի պատասխանի, կմերժեն, նորից ոտքի ելնելու կամ փողոքի ելնելու այդ զանգվածայնության թեմն առնելու դիտավորություն եմ ես նկատում։ Սա ոչ իշխանության համար կռիվ է եղել, ոչ ինչ-որ աթոռի կուսակցությամբ, այլ բոլորին հասկանալի է եղել, որ սա պարզապես մարդկային արժանապատվության հարց է եղել, և ջահելներ են եղել, փորփոքված են եղել, և ոստիկանությունն էլ կոպիտ սխալներ է թույլ տվել այդ օրը, և դրանից է ծագել այդ պախումը, ոստիկանությունը փակել է Գյումրու կենտրոնական փողոցը փոխանակ կոնկրետ օբյեկտ պաշտպաներ, համեմատելու համար Երևանի համար պատկերացնենք, երբ ինչ-որ մի բան է լինում ռուսական դեսպանատան հետ կապված, փակում են ուղղակի դեսպանատան դեմը, ոչ թե Գրիգոր Լուսավորիչ պողոտան, Գյումրու դեպքում փոխանակ իրենց ենթադրյալ հյուպատոսարանի շենքը պաշտպանեին, եթե մտածում էին, որ այնտեղ են գնում ցուցարարները, բռնել փակել են գլխավոր փողոց այն խաչմերուկներով, որոնք տանում են մարզի գլխավոր երկու հիվանդանոցներ, մանկական և բժշկական կենտրոն։ Եվ որևէ զգուշացում ցուցարարներին, որ մենք ոստիկանություն ենք, այս ենք պահանջում ձեզնից, չի եղել, սկսել են վահաններին խփել իրենց տագանակներով և գրոհել դեպի ցուցարարները, այնուհետև գցել են լուսային, աղմուկային նռնակներ ցուցարարների մեջ, աղմուկ, խառխուռը վիճակ, հայհոյանք, ինքնապաշտպանական վեճեր։ Ամենակարևորը, եթե այդ ցուցարարները ուզենային ոստիկան ծեծել կամ հարցակվել ոստիկանների վրա, իրենք տականային դատախազության շենքի առաջ, իրենք երթով գնացել են վերև, թե ուր են գնացել, հիմա արդեն պարզ չէ, ոչ ոք չի կարող ասել, թե գնացել են այսինչ տեղը, ճամփայեք փակել, մարդիկ էլ, մի խոսքը, ոստիկանության չեմ ուզում ասել դիտավորություն, չեմ ուզում ասել, թե հատուկ ոստիկանությունը դա սադրեց, բայց այդպես վարվել կատաղած ցուցարարների հետ, որոնք շատ կոնկրետ հստակ պահանջում էին, շատ կոպիտ սխալ էր, և վերջում տեղի ունեցան այդ պախումները փաստորեն։ Պարոն Սարյան, դուք հետաքրքիր բան նշեցիք, որ ասիք կանխակալ կարծեք նաև այդ ձերբակալությունները նպատակ ունեն կանխելու հետագա հնարավոր զարգացումները։ Իսկ ենթադրելի է, որ հիմա եթե մեր դատախազի խնդրանքին չայկան բացասական պատասխան տվեց, հնարավոր է Գյումրիում նորից անվզումներ լինեն, ճիշտ է։ Բացառված չէ, և ոչ միայն Գյումրիում, բացառված չէ, և գիտեք, թիրախ այդ դեպքում փոխվում է, ճիշտ է, դատախազը իր խոստումը ամբողջությամբ չի կատարել, և այս կատարել ասած ահագին հարաբերական է, շատ կարևոր նրբություն կա այդտեղ, որ ինքը ասել էր, թե ինչ-ինչ հանգամանքների հայտ գալուց հետո նոր ես կկարողանամ դիմել և կալանավորին մեր կողմը հանձնելու պահանջով։ Հայտնի չէ, թե ինչ նոր հանգամանքներ են ի հայտ եկել, ինչ հիմքով ես դիմում, սա մի կողմից։ Մյուսը, ի վերջո, հանրությունը իմ կարծիքով համարում է, որ այսպես թե այնպես իր խոստման մի մասը կոնե կատարել է, և եթե ռուսական կողմից լինում է կոշտ մերժում, թիրախներն ու սլակները սկսում են փոխվել,
Եվ այն ժամանակ էլի լինելու է մոտավորապես այն դիրքը, ինչ կար, ասենք, թե Նժդեհի փողոցում այդ օրը Հայաստանի իշխանությունը սկսելու է պաշտպանել ռուսական կողմին որևէ հարձակումից, հարձակում լայն իմաստով, հա, քննադատություն, երթեր, շատ բարի, բարձր պարոն Մարսյան, պարոն Սարգսյան, ասեցեք, խնդրեմ, ձեզ համար որքան է ընկալելի պահանջը Պերմյակովին անպայմանորեն հանձնել հայկական կողմին։ Սկսած սկզբունքային հարց է, թե ոչ։ Բացարձակ սկզբունքային հարց է, եւ դա պետք է արվեր հենց առաջի պահին։ Ես հակված եմ մեղադրել դրանում մեր իրավապահ մարմիններին, որոնք բոլոր հնարավորություններ ունենին, եթե իրոք պրոֆեսիոնալ էին, ընթացքում կամ կանխել այս ոչռագործությունը, կամ գոնե կարողանալ ձերբակալել, երբ որ նա շրջում էր այդ տարածքում, մինչև սահման հասնելը ամբողջ մի օր։ Եպես որ ես այստեղ առաջին հերթին մեր իրավապանների մեղքն եմ տեսնում։ Երկրորդը ինչ վերաբերում է, թե ինչ պետք է անի Ռուսաստանը։ Ռուսաստանի կողմը ինքնին հասկանալի է, վերցրել է, ինքն է վերցրել ձերբակալել, այսպես ասենք, իր օրենքից ելնելով, իր երկրի օրենքից ելնելով, ինքը չպետք է իր քաղաքացուն հանձնի։ Դա է եղել այդպես։ Բայց մենք ունենք նաև համաձայնագիր ռուսական բազայի վերաբերյալ, որտեղ իսկապես 4-րդ եւ 5-րդ կետերում, արդեն դրա մասին շատ ենք խոսել, հստակ գրված է, որ եթե հանցագործությունը կատարված է Հայաստանում, ապա նա պետք է դատվի եւ Հայաստանի օրենքներով, եւ քննությունն էլ պետք է անցնի։ Այս ամբողջ խառնաշփոթը իմ կարծիքով դրանից է, որ ընդհանրապես, եթե Հայաստանի իշխանությունները կարողանային իրենց արժանապատիվ պահեն ոչ թե միայն այս դեպքից, այլ ընդհանրապես այս տարիների ընթացքում եւ վերաբերմունքը իրենց նկատմամբ այդպեսին լիներ, ապա մենք այսպիսի իրավիճակներում չէինք հայտնվի։ Ես կարծում եմ, որ ժողովրդի մոտ այդ ցասումը առաջացավ եւ նաեւ հիմա էլ շարունակում է մնալ անհասկանալի, թե վերջապես ոնց կարող էր այս մի վիժվածքը այդքան այդպիսի գործողություններ կատարել, եւ առավել եւս, որ կասկածները գալիս են շատ հստակ, իմ վարկածը, որը ես առաջի օրվանից ներկայացրել եմ, այն է, որ նա այդ սեկտայի անդամ է, եւ նրան ընդհանրապես իրավունք չունեին ռուսական կողմը իրենց օրենքին համապատասխան ուղարկել արտասահման։ Այս արդեն ինչ որ մի օղակ է, որը պետք է բացահայտվի, ով է արել եւ ոնց է պատժվելու։ Երկրորդը, նա իսկապես մեկ ամիս ընդամենը լինելով Հայաստանում, դա ինձ վստահելի ուրեմն ինֆորմացիայից ելնելով եմ ասում, ունեցել է կապ այդ սեկտայի հետ ինտերնետի միջոցով եւ բարձի թե ինչ հանձնարարականներ է ստացել։ Այնպես որ շատ ծանր հանցագործություն է, բայց շատ մութ օղակներով, որը պետք է բացահայտել։ Այս պարագայում օրինակ իմ կարծիքն էր, որ փաստաբանների այն մարդկանց պետք է ընտրվեին այն փաստաբանները, եթե մենք չունենք հասարակայնության կողմից, տեսեք, կա անվստահություն եւ ռուսական կողմի նկատմամբ եւ հայկական իրավապահների նկատմամբ։ Այս պարագայում երևի հանրությունը, որպեսզի կարողանար վերահսկողությունը իրականում իրականացնել, ճիշտ կլիներ, որ մենք հանրության կողմից ներկայացնեինք այն փաստաբաններին, որոնք մասնակից դառնային այս գործի ընթացքին, եւ մենք ունենայինք լիիրավ ուրեմն հրատվություն, թե ինչ է կատարվում, որովհետեւ այս պահին մենք իրոք չգիտենք այդ ընթացքը ինչպիսին է, ինչու է այսպես, ինչու այնպես չի եւ այլն։ Այս առումով ես կարծում եմ, որ դա ճիշտ կլիներ, եթե դա արվեր, հիմա էլ ուշ չի։ Ես կարծում եմ կարելի է ներգրավել փաստաբաններին։ Հիմա ըստ Interfax-ի սա է պաշտոնական դիրքորոշումը, որ Պերմյակովին դատելու են Հայաստանում, բայց դատելու է ռուսական դատարանը։ Ավելին Life News-ը նաև տարածել էր տեղեկություն, որ Պերմյակովի հայրենի քաղաքի զինկոմիսարի նկատմամբ է գործառուցվել եւ որքան գիտեմ նաև ռազմաբազայի հրամանատարի նկատմամբ։ Այդուամենայնիվ հարցերի հարցը, կարծում եք, որ Պերմյակովը կարող է միայնակ գործել այն հանցագործությունը, որ գործել։ Գիտեք, եթե ինձ իմ սուբյեկտիվ կարծիքը, ես առաջի օրվանից ասել եմ, որ ոչ, որտեվ այնտեղ շատ զարմանալի է, որ երեք սենյակում եղել են 6-7 հոգի մարդ, ճիշտ է, 1-2-ը արդեն մահճակալից դուրսն են, բայց ամեն դեպքում այդպիսի արագությամբ գտնել անծանոթ տանը մարդկանց եւ այդպիսի գնդակահարություն անել, դա պիտի լինի բարձր որակի պրոֆեսիոնալ կիլեր։ Այդ վիժվածքին, որ նայում ես դեմքին, բացարձակ այդպիսի տպավորություն չի թողնում։ Հիմա դրա համար իրոք զարմանք է առաջացնում, թե ոնց է եղել եւ ինչու է եղել։ Այստեղ շատ հարցեր կան։ Ես ասում եմ, կամ նրան զոմբիացրել են
բայց ամեն դեպքում միայնակ դա անելը բարդ խնդիր է։ Հիմա այդպես են ուզում վարկածը ներկայացնել, որ ինքը միայնակ է եղել։ Եվ դա նաև ռուսական կողմի վարկածն է։ Հիմա հայկական կողմը պետք է շատ համոզիչ փաստարկներով ներկայացնի, որ դա այդպես չի, այլ կան նաև այլ մարդիկ, եւ հետո հանուն ինչի են արել, մենք պետք է հասկանանք, թե այդ ոչռագործունի հանուն ինչի արվել։ Ջուր խմելու համար չես գնում, չէ՞, 6-7 հոգու սպանես իվալին։ Բացի այդ, հասկանալի չի, թե ոնց է եղել, որ նա մտնելով այդ տունը, կոտրելով ապակին, հա, ինչպես ասում են, նա այդ հանցագործունից հետո փոխվել է, փոխել է իր զգեստը, ավտոմատը տարել է տանիքում պահել, հետո նոր հանգիստ վերեկացել դուրս եկել, հա։ Այս ամբողջը տպավորություն է թողնում, որ մարդը լրիվ համոզված է եղել, որ որևէ բան չի լինելու իր հետ, կամ ուղղակի ամբողջովին զոմբիացված է եղել։ Ինչ վերաբերում է նաև հարևաններին, որոնք մեկն ասեց, որ ես ընդամենը կարծեցի ժաշկեր, դուրս եկա, դա անհասկանալի է, թե վերջ-վերջով տեսար, դա կրակահերթերը այդպես մեկը չեն, երկուսը չեն։ Պես հանգիստ չեն ասում։ Ինչու՞ չեք դուրս եկել, ինչու՞ չեք գոնե զանգարել ոստիկանություն, կամ ոստիկանությունը, նույն ոստիկանությունը, ժամը 4-ին նա դուրս է եկել իր պահակակետից, չգիտեմ որ մի պահակակետից, պաշտոնական բանն եմ ասում, 4-ից 6-ը շրջել է, դրա վերաբերյալ արդեն հաղորդագրություն է եղել ոստիկանությունում, ի՞նչ են արել մեր ոստիկանները, ինչու՞ չեն կարողացել շուրջ կալ կազմակերպել, եւ ընդհանրապես այդ փոքր քաղաքում ուրեմն դրա հետքերը գտնել եւ այլն։ Այսինքն հարցականները շատ-շատ են, դրա համար ես կարծում եմ, իմ կարծիքով, ոչ եթե չենք վստահում վերջնական, ուրեմն գոնե հասարակական որևէ վերահսկողություն ապահովել։ Ինչու՞ները շատ են պատասխաններ չկան, պարոն Մարտիրոսյան, ձեր դիտարկմամբ ի՞նչ է արվում այսօր գործը բացահայտելու ուղղությամբ, որտեղ իսկապես բազմաթիվ են ինչուներ եւ հասարակությունը իսկապես կարիք ունի ստանալու այդ ինչուների պատասխանը։ Ես հիմա պատկերացնում եմ, որ Գյումրիում կլինեն մարդիկ, որոնք բավականին ահաբեկված կլինեն, որ մտածեն այդ նույն ռազմաբազայից կարող է վաղը ուրիշ զինվոր դուրս գալ եւ մեկ ուրիշի տանը իրականացնի նույն սպանդը, որտեղ այնտեղ էլ վախենան ջուր տան այդ զինվորի։ Այդ մտավախությունները հիմնավորեմ, որովհետև սա առաջի դեպքը չէ, ցավոք սրտի ռազմաբազայի ծառայողների կողմից ոչ մենք սպանության 99 թվականին հիշում ենք, որ 2 հոգու շուկայում սպանեցին եւ 8 հոգու վիրավորեցին։ Գումարած դրան տեղեկություն կա, որ անընդհատ այդպես ալկոհոլային արփեսման վիճակում վեճեր եւ այլն լինում են, ուստի եւ այդ մտահոգությունը իրական է։ Հիմա ինչ վերաբերում է հանցագործության բացահայտմանը, ցավոք սրտի ամբողջովին համաձայն եմ պարոն Սարգսյանի հետ, որ մեր իրավապահների խնդիրը շատ, այսպես ասեմ, խնդրահարույց է այստեղ։ Ամենայն դեպս ինձ համար շատ է խնդրահարույց, որովհետև տեղեկություն ունեմ եւ կարծեք թե հիմնավոր է այդ տեղեկությունը, որ Հայաստանի իրավապահ մարմիններն են ոստիկանություն է սկզբում բռնել Պերմյակովին։ Եվ ընդամենը, քանի որ ռուսական կողմը պահանջել է, որ Պերմյակովին իրեն պետք է հանձնեն, այդ սահմանապահների կողմից բռնելու սցենարն են խաղարկել, որի արդյունքում եւ հայտնվել է բազայում։ Սա այդ վարկածի համար ապացույցներ, պարոն Մարտիրոսյան, ես էլ հանդիպել եմ վարկածին տարբեր։ Ես մի քանի, այսպես ասեմ, ոչ ուղիղ, որովհետեւ ցավոք սրտի եւ ժամանակն է կորել եւ Հայաստանը բոլորովին այլ իրավիճակում է գտնվում կառավարման համակարգի առումով, բայց մի քանի բան կասեմ։ Ընդհանրապես ուժային կառույցները իրենց այդ որոնողա հետախուզական գործունեությունը դադարեցնում են այն պահին, երբ հանցագործին բռնում են։ Եթե հիշում եք, այդ օրը, ամսի 12-ի երեկոյան ժամը 5-ից հետո արդեն բոլոր այն ուղեկալները, որոնք քաղաքի մուտքերի մոտ կար, դրանք վերանում են։ Բոլոր ոստիկանները հավաքվում են մարզային ոստիկանության շենքի մոտ։ Մարզպետն է հանդես գալի հայտարարությամբ, որ այլևս վախենալու ոչինչ չկա, ինչը նշանակում էր, որ ուրեմն հանցագործին բռնել են։ Ինչու եմ այսպես ասում, որովհետև իմ կողմից իսկապես հարգարժան մարզպետը, որը ուժային կառույցների շատ բազմափորձ մասնագետ է, ինքը կարծում եմ, նույնիսկ այսպես ասեմ, ավտոմատ արդեն
որտեղ այդ աշխարհի պրոֆեսիոնալ գիտե, որ այդպիսի հայտարարություն, այդպիսի խոսք ինքը կարող է ասել, երբ որ հանցագործին են բռնել, ոչ թե զենքն են հայտնաբերել, այլ հանցագործին են բռնել, որտեղ արդեն իսկ պարզ էր, որ երեխան դանակահարվել է, նշանակում է նույն հանցագործը կարող էր այլ դանակով որևէ մարդու վնաստար, քարով կարող էր վնաստալ, այլ գործիքներով կարող էր վնաստալ, ուրեմն հանցագործին են բռնել, որ հայտարարեցին, որ այլևս վախենալու ոչինչ չկա, եւ ոստիկանական այդ ուժերը կենտրոնացան մարզ ոստիկանության շենքի առջև, որովհետեւ արդեն բռնել էին, եւ դրանից հետո այդ սցենարն է խաղարկվել ցավոք սրտի, ես գրեթե արդեն համոզվում եմ, որ իսկապես այդպես էլ եղել է, որովհետեւ իշխանությունների համար շատ ավելի ծանր կլիներ, եթե իրենք բռնեին հանցագործին եւ հետո ռուսական կողմի պահանջով հանձնեին, չկարողանային պահին, ուստի այդ վարկածին ինձ համար արդեն կարծեք թե հիմնավոր է դառնում։ Երկրորդ, ցավոք սրտի մենք ժամանակ ենք կորցրել, հանցագործությունը կատարելուց հետո ինձ ասած լուրերով բավականին մարդաշատ է եղել բնակարանը, Ավետիսյան Գերդաստանի բնակարանը շատ մարդաշատ է եղել, որի արդյունքում ես մտավախություն ունեմ, որ և հնարավոր է տարբեր հետքեր կորեն և ինչ-որ արհեստական հետքեր առաջանային և այլ և այլ են։ Ինձ համար խիստ կասկածել է, որ ընդամենը մեկ հոգուղությամբ գնաց, բոլորիս ուղարկի ովքեր ծառայել են բանակում, քաչ հայտնի է, որ ավտոմատ զենքը առանց խլացուցիչի չի կարող առավոտյան ժամը 6-ին փակ տարածությունում կրակահերթ կամ առանձին աջինոշնի այսպես կոչված կրակ լինի, և դա այդ 1 կիլոմետր շարավողով եմ ասում, ոչ թե մի քանի 100 մետր, այլ 1 կիլոմետր շարավողով չլսվի, դա բացառվում է, միակ դեպքը, որ կարող է լինել, դա խլացուցիչն է, եթե խլացուցիչով զենք է եղել, պերմիակովը չէր կարող այդ զենքը ուղակի ունենալ, որտեղ խլացուցիչով այդ հատուկ զենքերը միայն ունեն հատուկ նշանակության ջոկատները, ըստ պաշտոնական վարկածի պերմիակովը եղել է ժամապահության մեջ, կարաուլի մեջ, ինչը նշանակում է, որ ինքը պարտադիր պետք է սովորական ավտոմատ ունենար, որովհետև կարաուլի ժամանակ, ով որ ծառայել է, ես մեկ անգամ նշեմ, քաչ գիտի, ժամապահը, եթե վտանգ է տեսնում, ինքը պետք է անպայման զգուշացնի առաջին անգամ, երկրորդ անգամ օդ կրակի, նոր հետո, եթե վտանգ է տեսնում բազայի կամ տվյալ օբյեկտի ինչը պահպանում է, նոր արդեն կրակի, այսինքն որպիսի այդ ձայնը լսվի, իրեն խլացուցիչով զենք ուղարկի չեն տա, այսինքն այս մի քանի հանգամանքները գումարազրան, որ ինքը եթե այն վարկածը արդեն հրապարակեցին, որ հոգեկան հիվանդ է, օլիգոֆրեն է, այսինքն մտավոր հետամնաց է շատ, նշանակում է ինքը այդ վարպետությունը մարդասպանի, որ միայնակ նույնիսկ խլացուցիչով կրակեր մի քանի հոգու, չէր կարող ունենալ, դա համար ինձ համար այն վարկածն է, այսպես ասեմ, մոտ թվում, որ այդ անձինք հանցագործները բոլորովին այլ անձինք են եղել, և պերմիակովը, քանի որ իմացել են, որ օլիգոֆրեն այդպիսի ախտորոշում ունի, ընդամենը իրեն քավության նոխազ են սարքել։ Շատ բարի, պարոն Բաղդասարյան, խնդրում եմ գնահատեք իրավապահների գործողությունների օրինաչափությունը, որքան պրոֆեսիոնալ են գործել իրավապահները, մասնավորապես հայ իրավապահների մասին, խոսքը ձեր դիտարկմամբ։ Ես ուզում եմ միանալ պարոն Մարտիրոսյանի ասացին, ես նախ ներկայացնեմ, եթե այն ինչ որ պարոն Մարտիրոսյանը ներկայացրեց, բավականին պրոֆեսիոնալ են գործել, որ կարողացել են ավելի շուտ ձերբակալել կամ ռուսական զորքերի համապատասխան ծառայությունը, բացատրեմ դա ոնց է արվում, ուղղակի մեխանիզմը, Պերմիակովը դեպքի վայրից վերցրել էր 3 հեռախոս, բավարար էր հանդիպել Արմենթելի համապատասխան ծառայությանը, իդեպ ասեմ ձեզ, դա 6-7 վարչյան հետ իրանք համատեղ են աշխատանքներ իրականացնում, դա բազմաթիվ քրեական գործերով, որ փաստաբանը դատախազ քննիչ դա գիտի, թե ինչպես է արվում, Պերմիակովը չէր հասցնի 3-4 այդ կայանը շարժվել, իրան անպայման կձերբակալ էին, դա անհնար է, եթե կատարվել է նման աղմուկոտ գործ, առաջին ինչը կատարվում է օպերատիվ հետախոզական միջոցառումը, դա պարզում են իր հեռախոսի գտնվելու վայրով, թե ինքը որտեղ է գտնում, այսինքն եթե ես իմ հեռախոս այս պահին ունեմ իմ գրպանում դրած, անգամ անջատված վիճակում, կարող եմ պարզել Նիկոլայ Բաղդասարյանը հստակ որտեղ է գտնում, ընդ որում քառակուսիով դուրս բերելով, ներկա տեխնիկաները դա ապահովում է, երեք կայանների միջոցով բաց այդ մեն, այսինքն
դա շատ արագ հնարավոր է բացահայտել, որտեղ օպերատիվ հետախուզական աշխատողները, դա առաջի գործը չի իրենց, իրենք գիտեն, երբ որ մուտք են գործում, բնական, առաջինը նայում են ուր է հեռախոսները կան թե ոչ, դա ամենա առաջի գործողություններն է, որ կատարվում են, եւ այդ գործողությունը կատարած հետո կապտվում են համապատասխան ծառայությանը, այնուհետեւ դա 10-15 րոպեի խնդիր է, դա ժամերի խնդիր չի պարզել, պարզմեն ինքը որտեղ է գտնվում եւ համապատասխան օպերացիա կատարում է։ Թե դա ինչի եղավ այնպես, ինչպես պարոն Մարտիրոսյանը ներկայացնում, դա մի քիչ իրավաբանի իմ աչքերից դուրս բանը, դա արդեն քաղաքական խնդիր է եղել, ոչ թե իրավական։ Ես ուզում եմ անդրադառնամ նաեւ ձեր այն պնդմանը, որ եթե մերժի, հա, Չայկան այդ միջնորդությունը, եթե մերժիմ այդ միջնորդությունը, ուղղակի ուզում եմ հստակ իմ դիկոշմը ներկայացնեմ, ավելի դրական վիճակի մեջ են գտնվելու, քան հիմա են գտնում, բացատրեմ ինչու, որ պիսի բոլորի համար ավելի պատկերավոր լինի, ինչի այդ միջնորդությունը ներկայացվել, գործը պահանջելու, ոչ թե պետմակովին փոխանցելու, եւ ինչու ես կարծում եմ, որ մերժելու դեպքում ավելի դրական վիճակի մեջ են գտնում եւ Ռուսաստանը, եւ Հայաստանը, եւ հասարակությունը, քան թե Բավարիայի դեպքում, տեսեք, նախ չեմ ուզում անդրադառնամ եւ ծառայեմ մեր հաղորդման փաստի վրա, որ իրականում քրեական գործը պետք է հարուցվեր եւ քնվեր Հայաստանի Հանրապետության եւ ապա մարմինների, եւ իրականում Պերմյակովը նաեւ այս վիճակում, որ ինքը գտնվում է 127 ռուսական բազամ, ինքը պետք է փոխանցվեր, ոչ թե հանձնվեր իրավապահ մարմիններին, եւ մյուս հանգամանքը Ռուսաստանի Դաշնության իրավապահ մարմինները իրավոսուտ չէին հարուցել քրեական գործ, իրանց իրավասության ներքո չի գտնում։ Այս մասին բազմաթիվ անգամ խոսվել է, չկրկնվելու համար ընդունենք դա անժխտելի փաստ, բայց մենք ունենք այն, ինչ որ ունենք, հա, մենք ունենք մի հատ Ռուսաստանի Դաշնությունում հարուցված քրեական գործ, իրաց իրավապահման, մենք ունենք մեր քնչական կոմիտեում հարուցված քրեական գործ, բոլոր գործիքները հանցագործության դեպքի վայրը գտնում է մեր իրավասության ներքո, Ռուսաստանում գտնվում է Պերմյակովը։ Հիմա տեսեք սրա բացասական երևույթը ո՞րն է։ Ստեղծված իրավիճակում, որը անշուշտ պարոն Սարգսյանի հետ համաձայն եմ, ստեղծել է մեր իրավապահ մարմինները միգուցե քաղաքական գործիչների հանձնարարությամբ, բայց ստեղծված իրավիճակում ճիշտ քայլ կատարվեց քնչական կոմիտեի կողմից։ Ստեղծվեցին մի մարմին, որը կոորդինացնում էր երկու քնիչների գործողությունը։ Սա այլ լուծում այդ հանցագործությունը բացահայտելու, քան երկու քնիչները համատեղ աշխատեին չկան, որտեվ ինձ թվում է ամենայսօր մեզ համար կարևոր է այդ հանցագործությունը բացահայտվելն է, եւ մեր հասարակության համար, եւ Ռուսաստանի համար։ Հիմա տեսեք, եթե գործը վերցնում են ռուսներից մեր դատախազի հանձնարարության, փոխանցում են հայերին, դա նշանակում է սպանության գործով որևէ քնչական կամ օպերատիվ հետախոսական գործողություն Ռուսաստանի Դաշնության քնիչները կամ օպերատիվ աշխատող կատարել իրավասու չէ, սա պրիմիտիվ բան է, հա։ Եթե իրավասու չես, ասում է Պերմյակովը մնում այնտեղ Ռուսաստանի իրավապահ մարմինի իրավազորության ներքո, մենք ստանում ենք գործ, որով չեն կարող ոչ մի քնչական գործողություն կատարել։ Օրինակի համար, հա, բերեմ անհետաձգելի քնչական գործողությունից, որը հնարավոր է համատեղ կատարել, հա։ Երբ որ ստից ավտովթարա լինում, ստուգում են մարդը խմած է թե ոչ, թմրամիջոց օգտագործած է թե ոչ։ Դա ի՞նչ է նշանակում։ Դա պետք է մարդուց վերցնեն արյուն եւ մեզ կամ հետագայում մաս, որպեսզի որոշեն ալկոհոլ կա թե ոչ, թմրամիջոց կա թե ոչ, եւ տարբեր գործողություն։ Սա չունենալով Պերմյակովին այդ քնչական դատավարական գործողությունը մերոնք չեն կարա կատարել։ Հետևաբար, եթե չեն պարզել ինքը ալկոհոլ օգտագործած վիճակում, թմրամիջոց օգտագործած վիճակա, տարբեր խնդիրներ կա, բաքսատրոպ, ֆսիխատրոպ նյութեր է օգտագործել, թե չէ, մնացած քնչական գործողությունն է, հավատացեք ինձ, որպես քրական գործող փաստաբան, անիմաստ է։ Պետք է տվյալները ունենաս, որպեսզի կատարես հարցաքննություն։ Մյուս խնդիրը, որը դա կատարումա, դա դատավարական օրենսգրքում ճիշտ է, չի դրված, բայց յուրաքանչյուր քնիչ գիտի։ Ձերփակալեցիք սպանության գործով անձին, առաջի քնչական գործողությունը, որ պետք է կատարես, դա պետք է կազմած քնչական փորձարարություն։ Ինչա դա նշանակում։ Դեպքի վայր տեղափոխվում է, հա, անձը, որին մեղադրում են սպանության մեջ, ինքը պետք է ցույց տա, թե ինչպես է կատարել այդ հանցագործությունը։ Գոյություն են նաև, ասեմ ձեզ, եվրոպական երկրներում հատուկ ծրագրեր, որոնց միջոցով կարելի է մոդելավորել, հստակ ասել, այն ինչ որ պարոն Մարտիրոսյանը ասում է, բայց այս գործում այնքան ցայտուն այդ հանգամանքը, որ եթե ինքը կրակի, հա, մենք դնենք ինչ որ մի մոդելավորենք այդ իրավիճակը, դնենք ինչ որ մի բան, մարմին, ինքը կրակի, փորձենք ինքը տեղափոխվի մյուս սենյակ, այնտեղ կրակի, այն մարմինը կշարժվի, կմոտիկանա նրան։ Այսինքն, կամ մի քանի օքե ներել ինչ որ պարոն Սարգսյանը ներկայացնում, կամ ինքը, ինչպես պարոն Մարտիրոսյանը ասաց, խլացուցիչով է ներկայացնում։ Ես ուղղակի լրացնեմ պարոն Մարտիրոսյանը ասաց, խլացուցիչը չի գտնվում այդ զինված ուժերի հսկողության տակ, նման զենքին չի նախատեսված խլացուցիչ։ Դա պետք է արեստական իրենք սարքեն, պատրաստեն այդ զենքը հատուկ խլացուցիչի համար։ Ավելի ճիշտ ասած, ես հակված եմ պարոն Մարտիրոսյանի վարկածին, որոշ հիմնավորումներ ունեմ ուղղակի
ժամանակային առումով եւ ձևաչափի առումով հիմա չեմ կարող ներկայացնել ինչի, որ զենքը հաստատ եղել է խլացուցիչ օգտագործման վկայակել, դրա պատճառով է, որ հարևանները չեն լսել, դա է պատճառով, որ նա մնացած անձիկ մնացել են քնած։ Հարևանը ներողություն մեկ ասեց, որ լսել է։ Դա իրականում ձեզ ասեմ, հոգեբանական պահ, որպես փաստաբան ասեմ, բազմաթիվ քրեական գործերով մասնակցել, ինքը դա ինք ներսում ներշնչել է, հետո իր ներշնչած արտահայտել է, դա հորինված բան է, ինքը իրան ներշնչել է, որ ինքը պետք է լսել։ Այդ հոգեբանական խնդիր է։ Հիմա պարոն Բաղդասարյան, թե այսինքն այս վարկածները, որոնք քննարկվում են, ընդ որում սպանության հենց հաջորդ օրվանից սկսած համացանցը ողողվեց այս կարծիքներով եւ այլն, բայց պաշտոնապես դրանից որևէ մեկը հաստատում չի գտնում։ Իսկապես քնչական մարմինները չեն կարող այս ժամանակահատվածը, որ արդեն անցել է, գոնե որոշակի հարցերի պատասխան տալ։ Եթե քրեական գործով Թե այստեղ միտում կա, այսպես քողի տակ պահել, միտումը գործը չէ, դա քաղաքական գործիչն է, ես իրավաբան եմ, ես կարող եմ Լավ, իրավական տեսակ, իրավական տեսակից հետեւյալը, եթե հասցնային թե չէին հասցնի։ Նանք չեն կարող որոշակի հարցերի պատասխան տալ։ Նանք չեն կատարել պարտադիր քնչական գործողությունները եւ դատավական գործողությունները, որը պարտավոր են դա կատարել։ Դա բոլոր իրավաբանական բուերում, ֆակուլտետում սովորացնում են քնիչներին, ապագա թե ինչ քնչական գործողություն է, ըստ հերթական Չեն կատարել ինչու՞ ասեց։ Իմակով իրանց բանի տիրապետման տակ չի։ Տեսեք, հիմա խնդիրը ինչու՞ն է կարում։ Մի քիչ այդ միջազգային պայմանագիրը այն աստիճանի են խեղաթուրել, ինձ իմ մոտ տպավորությունը ստեղծել, որ մի ամիս հետո որ հարցրեն, իսկ ինչ եղավ այդ սպանության գործը, ասեն, հա չէ, պայմանագրով դա նախատեսված է։ Իրականում տեսեք ինչն է խնդիրը, իրանք չեն էլ կարում հիմա կատարեն ու չեն էլ կարա կատարեն։ Պերմիակովը գտնում է բազայը։ Մեր իրավապահ մարմինները հայտարարել են, որ այդ բազան հանդիսանում է Ռուսաստանի տարածք, որը իրականությունը չի համապատասխան, դա իրավաբանորեն հակառակ դեպքում եթե հայտարարեն, որ իրավաբանորեն Հայաստանի Հանրապետության տարածք է, այդ մարդուն պետք է բերեն։ Իրենք ասում են, որ իրավաբանորեն դա հանդիսանում է Ռուսաստանի տարածք։ Հիմի, եթե Պերմյակովին այդ տարածքից տեղափոխեն այդ բնակարան տունը, որպեսզի կատարեն քնչական գործողության։ Ես եւ պարոն Մարտիրոսյանը հարց կբացատրենք, բարդեն ինքը մեր տարածքման չեք իրավունք չունեն օրենքի ուժով հետ տանեն ընդեղի տարածք։ Այսինքն այս քնչական գործողությունը, երբ որ չի կատարվում քնչական փորձարարությունը, ձեր ասած որևէ վարկած ստուգել հնարավոր չի։ Եվ տեսնում եք պարոն Սարգսյան, ասում եք տեսպիսի բան չկա, բայց ես ասեմ հաստատ իրանց պաշտոնական Ես նկատի ունեմ, չէ, այդպիսի բան չկա, որովհետև չի կարող պաշտոնապես լինել, որ դա այլ տարածք է, դա մեր տարածքն է, մենք նրանք վարձակալական իրավունքով են վերցել։ Իրականում ճիշտ պարոն ճիշտ չեմ բռնեցի պարոն Սարգսյանի ասածը, իրականում տվյալ տարածքը եւ աշխարհագրական առումով եւ իրավաբանորեն հանդիսանում է Հայաստանի Հանրապետության տարածքը։ Այդ պայմանագրի մեջ ընդամենը 3 բացառություն կա, որ բազայ տարածքում հանցագործությանն է վերաբերում։ Այն է ոչ բոլոր պարոն Մարտյան հարցը։ Դե այդ 3 բացառությունն էլի։ Շատ կարեւոր է, որ առաջի օրերին շատ հստակ հանրությանը ներկայացվեր, որտեղ տվյալ տարածքում, եթե օրինակի համար բերեմ, ես կատարում եմ հանցագործություն ընդդեմ ձեզ, դա Ռուսաստանի Դաշնության իրավազորության ներքո չի գտնվում, այսինքն ասես տարածքային սկզբունք չի գործում, գործում է միայն սուբյեկտների սկզբունք, որ պետք է անպայման հանցագործություն կատարողը լինի զորամասի ծառայող, Պերմյակովը դա այդ մի պայմանը պաշտպանել է, եւ հանցագործությունը կատարի կամ զորամասի տարածքում, կամ ընդդեմ իրենց ներքին կանոնակարգերի մեջ։ Պարոն Սարգսյան, ասացեք, խնդրեմ, այստեղ քաղաքական բաղադրիչ տեսնում եք այս գործի բացահայտման մեջ, թե այդուամենայնիվ գործի քննությունը կընթանա պրոֆեսիոնալ իրավական հարթությունում։ Մինչ այդ ընդհանրապես լրացում, երբ որ խոսում ենք այդ հանցագործության մասին, ուրեմն նա երկու մասից է բաժանված։ Մասնագետը ասի, որ այդպես, այսինքն նա թողել է իր պահակակետը եւ հեռացել զենքով։ Այս մասով դասալիկություն է։ Սա այս մասով պետք է ռուսական կողմը հետաքննություն անի։ Մյուս ամբողջ մասով դա պետք է լինի մեր հայկական կողմը։ Բացարձակ լրիվ համամիտ եմ պարոն Բաղդասարյանի հետ, որ իրոք այդ ամբողջ պատմությունը նաեւ հիմա խճճվել է այն պատճառով, որ քնչական գործողությունները, որոնք անհրաժեշտ են եղել, չեն կատարվել։ Եվ հիմա այս պահին պատկերացնել, որ կարելի է նորից վերականգնել, բարդ է շատ։ Շատ ավելի բարդ է։ Եվ պարոն Մարտիրոսյանը, որ ասում է, որ արդեն այնտեղ հենց նույն րոպեին պիտի գային եւ տեսնեին, ով ինչ հետք է թողել, ոնց է եղել եւ այլն, այս սաղ ամեն ինչը կորցրել են։ Հիմա ձեր հարցին անդրադառնանք։ Տեսեք, քաղաքական տեսանկյունից մի գուցե մենք մի փոքր ավելի այսպես ընդլայնենք, կա աշխարհակաղակական գործընթացներ այսօր, որտեղ Հայաստանը ունի շատ փոքր դեր։ Ես շատ ցավով եմ ասում, բայց այդպես է, մենք այսօր արդեն սուբյեկտի դերակատարում չունենք, ցավոք, մեր մեղքով։
այդ օբյեկտ ենք դարձել։ Հիմա ես քաղաքական տեսանկյունից տեսնում եմ հետևյալը, որ անհրաժեշտ է, որ իշխանությունը այնպիսին լինի, որ կարողանա պահանջի, ոչ թե խնդրի, այլ պահանջի։ Իսկ պահանջելու համար պետք է լինես ամբասիր։ Պահանջելու համար դու պետք է իմանաս, որ քո ժողովուրդը քո թիկունքին կանգնած է, քեզ վստահում է։ Մենք հայտնվել ենք շատ մի ծանր, շատ ծանր վիճակի մեջ ենք հայտնվել։ Երբ որ բոլորը գիտեն, ես դեռ թաքցնելու բան չունեմ, որ ես միշտ եղել եմ այն քաղաքական գործիչը, որ ասել եմ, որ Ռուսաստանի հետ մեր ռազմավարական գործընկերությունը պարտադիր է, որովհետև դա ռազմավարությունից է բխում, հա։ Հիմա էլ եմ այդ կարծիքին, բայց երբևիցե ես չեմ եղել կողմ, որ մենք նվաստ վիճակում լինենք, նսեմացած լինենք, որ նրանք մեզ թելադրեն, մենք էլ ենթարկվենք։ Երբևիցե չի եղել այն բանը, որ ես ասենք իմ պաշտոնական այցերի ժամանակ խոսքը գնա նրա մասին, դնու կուդավի ձենիցս, ես արդեն ասում եմ, դա դարձել է արդեն այնտեղ ընդունված բան, որ մենք չպատասխանենք եւ շատ հստակ չասենք, թե վերջապես մենք այն աշխարհակաղակական հզոր մի երանգն ենք, որը թույլ է տալիս մեզ ասելու, գիտեք ինչ, եթե մենք չլինենք ձեզ հետ, դուք շատ բան եք կորցնելու։ Ես ամեն ասելու Կովկասն էլ կենտրոնական Ասիան էլ, այսինքն մենք թույլ ենք տալու մեզ Թուրանի ձևավորման։ Պարոն Սարգսյան, այս ընթացքում նաև կարծիք գնաց, որ գուցե սրատակ ինչ-որ, հա, կար այլ քաղաքական շարժառիթներ, որովհետև հետո էմոցիաներ գնացին, ռուսական ռազմաբազան հանելու պահանջներ, գիտեք, եղավ եւ այլն։ Այս վարկածը ձեզ համար ընդհանրապես ինձ համար ընդունելի է այդ վարկածը, որովհետև ես դրա համար ասում եմ, սա կարող է ինչ-որ կերպ սեպ խրել հայ-ռուսական հարաբերությունների հետ նպատակական այս գործընթացներում, իրոք, հիմա տեսեք, ձևավորվում է եվրասիական տնտեսական միջոց։ Տեսնում ենք Ռուսաստան, Արևմուտք այս փոխհարաբերությունները ինչպես են սրվել։ Հիմա այս պայմաններում ես չեմ բացառում, որ շատ շահագրգիր կար կողմ, որը կուզեր, որպեսզի Հայաստանը չանդամակցի այդ տնտեսական միությանը եւ Հայաստանը նույնպես դուրս մնա եւ Ռուսաստանը այդ դեպքում իր դիրքերը ավելի թույլացնի եւ այլն եւ այլն։ Հետո այդ ամեն ինչը հնարավոր է քննարկել եւ տեսնել դրա դրտապաճառները։ Բայց այս ամենի տակ պետք է տեսնել նաև առանձնահատուկ, թե դու ինչպիսի ազդեցություն կարող ես ունենաս այդ գործընթացների վրա։ Այս է ամենագլխավորը։ Այն ինչ որ մենք առ այսօր դեռ չունենք։ Տեսեք, ես մի օրինակ բերեմ, Ռուսաստանում արդեն այս վերջերս մի տիկին այդ Էխո Մոսկվայի, հա, տպագրում է, որ չեմ էլ ուզում դրա խոսքերը բարձրաձայնել, բայց արդեն վիրավորական արտահայտություններ են գալիս Հայաստանի վերաբերյալ։ Ոչ թե հայ ժողովրդի, այլ Հայաստանի վերաբերյալ։ Եվ սա արդեն գալիս է ասելու, որ մենք շատ սխալ բաներ ենք արել մեր այս ընթացքում։ Այսինքն մենք վերել ենք, հասցրել ենք մեր տնտեսությունը այն վիճակին, որ անընդհատ կախման մեջ ենք։ Մենք ենթակա ենք եւ հյուսիսից եւ ենթակա ենք արևմուտքից։ Այսինքն մենք կախյալ վիճակում ենք այսօր։ Մեզ թելադրում է արժույթային հիմնադրամը, մեզ թելադրում է, ասենք հիմա էլ արդեն նոր միության կազմում մեջ մտնելով մեր այլ առաջարկներն են գալիս։ Այստեղ ճիշտ քաղաքականության խնդիրն է եւ ամենագլխավորը երկրում կարգ ու կանոն հաստատելը։ Երկրում չլինի դա, ոչինչ չի կարող լինի։ Բայց պարոն Մարտիրոսյանին լսենք քաղաքական մասով, պարոն Վադասյանին եկալի է, քաղաքականության հետ որքան կապ ունի ձեր։ Անմիջական կապ ունի։ Քանի որ իմ վարկածը կարծեք թե գոյության իրավունք ունի, ես կարծում եմ հենց քաղաքական է սկզբանը գնացել, դա է պատճառը եղել, որ պան Բաղդասարյանի ասած այդ քննչական այբուբենը չի իրականացվել, որովհետև հատուկ քրահանգ պետք է լինի, որ չկատարվի այդպիսի գործողություններ, որտեվ դա անմիջապես պետք է անեն ավտոբան։ Մարտիրոսյան, այդ դեպքում ինչ են Ավետիսյանների ընտանիքը ունեն, դա արդեն չունեմ, այդ հարցը չունեմ, երևի թե ինչ որ ձևով այդի պատմությանը երևի թե ցավոք սրտի անհայտ կմնա, ես ցավում եմ, բայց այլևս հույս չունեմ, որ դա ամբողջովին կբացահայտվի։ Հիմա որոշակի առումով համաձայն դինելով պարոն Սարգսյանի հետ, որ աշխարհակաղակական խնդիրներ կա, հնարավոր է, որ նաև քանի որ վարկած կա, որ մի քանի հոգի են եղել, եւ հնարավոր է, որ դա ռուսական ռազմաբազա էս լինել նորից այդ մի քանի հոգին, կարող է այնպես իրավիճակ լինել, որ պարզ է, եթե բացահայտվի, որ մի քանի զինվոր են մասնակցել, հարց առաջանում, այդտեղ Հայաստանի ժողովրդին իբրև թե պաշտպանող զինվորներ են, թե սադիստներ են ծառայում։ Ուստի եւ պետք է, որ ընդամենը մեկի վրա բարթվի, այնել այնպիսի մեկի վրա, որը հոգեկան հիվանդ է
եւ միջազգային չի հաստատված։ Չէ, դա արդեն տարածված ստերեոտիպն է, որ նա հոգե բուժարանում անցկացել է։ Եթե հոգեկան հիվանդ հաստատեն, այլևս չէին խոսի դեռ։ Արդեն պաշտոնապես հայտարարել են, որ Վարկածը, բայց կարծեք թե շրջանառության 20 քանի օր հետո պարզում են, որ մարդը կես տարի բուժվի, հաջորդ օրը կներեք։ Ոչինչ, ոչ խնդիր չկա։ Ուզում եմ ասեմ, այդ խնդիրը եւս կա։ Այսինքն հնարավոր է, որպեսզի այդ բարեկամությունը ցավոք սրտի բարեկամությունից բան չի մնացել, վասալային իսկապես կախվածություն է մնացել եւ մենք սուբյեկտի ենք, սուբյեկտից օբյեկտի ենք վերածվել։ Այնուամենայնիվ հնարավոր է այդ բարեկամությունը չխաթարելու համար անհրաժեշտ է եղել, որ այդպիսի ուղղությամբ ընթանա, որ մի հոգի է եղել, այն էլ հիմա պարզվում է մտավոր հետամնաց է եւ ինչ ասած վաղաչեմ իշխորը արդեն կարող է նոր բացահայտումներ լինի, որը ամբողջովին քերասնի իրականությունից։ Այն որ քաղաքական է եղել, մեկ այլ բանով է ապացուցում։ Մեր երկրի դեֆակտո նախագահը Սերժ Սարգսյանը մեկ շաբաթ չկարողացավ ցավակցել։ Հիմա ասում են իբրև թե ցավակցել է, բայց ցավակցությունը ես եւ պարոն Սարգսյանը գոնե դա գիտենք որպես քաղաքական։ Ինքը ընդհացակարգ ունի։ Դա լինում է նախագահի ցավակցական ուղերձ։ Այսինքն այն, որ մենք մեկ շաբաթ հետո լսեցինք, դա է ցավակցական ուղերձը, որը բոլորիս մոտ տպավորվեց արդեն մեկ շաբաթ հետո Պուտինի զանգից հետո։ Այսինքն նշանակում է քաղաքական առումով Հայաստանի իշխանությունները եղել են բացարձակ պարալիզացված վիճակում։ Այն աստիճանի, որ նույնիսկ ցավակցական ուղերձ չեն կարողացել հայտնել։ Ել չեմ խոսում ՍԿՕ օր հայտարարելու մասին, որովհետև այն ինչ տեղի ունեցավ, իսկապես ՍԿՕ օր հայտարարելու ենթակա էր։ Դա ոչ միայն մեկ ընտանիքի սպանություն է, այլև ըստ էության կարելի ասել ահաբեկչական ակտ էր։ Ահաբեկչական ակտ։ Գոնե Գյումրիում։ Գոնե Գյումրիում։ Չէ, դա Գյումրին է, Հայաստանի տարածքը, ի՞նչ տարբեր։ Բայց բան Բարսեղյան, ուզում եմ ասեմ, այնքան խնդիրներ ենք տեսնում, որոնք իրավապահության դաշտից իրավունքի դաշտից դուրս են, արդեն զուտ քաղաքական որոշումների դաշտ են մտնում։ Բավական է, Գյումրիում էլ արդյոք այս վարկած այսպես առաջին հորաձանակում եւ ընդհանրապես կա գոնե, չգիտեմ, ժողովրդական ֆոլկլորի մակարդակով ինչու ավետի սենյակ։ Այսպիսի դեպքերում, երբ փակուղի է իսկապես վարկածների որևէ մի բան, ես ինքս փորձում եմ ապավինել հանրային կարծիքին, ու հիմա անցել է ահագին 3 շաբաթից ավելի, գրեթե 1 ամիս, չկա որևէ մի միտք, որը դոմինանտ համարվի Գյումրիում, եւ ոչ միայն Գյումրիում, ում հետ շփվում եմ, չկա մեկը, որ ասի, մի խումբ չկա, որ ասի, հա, մոտավորապես էս է եղել, տղեկ։ Փորձեք այդ ուղղությամբ ինչ-որ ապացույցներ կամ ինչ-որ լրացուցիչ հանգամանքներ գտնել։ Չկա, տեղեկությունը չափազանց ցակավ է, որևէ նման մեկ դոմինանտ վարկած առաջ քաշելու համար, բայց ես կուզեի ձեր թույլտվությամբ 1-2 հանգամանք ավելացնել այն ամենին, ինչ ասվել է այստեղ։ Լուր առանք ամսի 21-ին այն մասին, որ ամսի 21-ին նոր միայն մեզի եւ արյան անալիզ են վերցրել։ Այսինքն, չգիտեմ վերցրել են թե չէ, բայց լուրը այդպես եկա, որ այսինքն դեպքից 9 օր հետո միայն այնինչ ամենահասարակ դպրոցականը 5-րդ դասարանից գիտի, որ բռնելուց 5 րոպե հետո հարկավոր է մանավանդ, որ եթե ձերբակալել եք դեպքից 10-նա քանի ժամ հետո, անհապաղ, դա քննարկելու բան չէ։ Սրա հետ մեկտեղ մեր ոստիկանությունը առաջին իսկ ձերբակալումից հետո մի քանի անգամ հայտարարել է, որ իրենք լիակատար մասնակցություն ունեն պրոցեսին։ Եթե ունեիք, ի՞նչն էր ձեզ խանգարում շփվել իմանալ։ Ձերբակալելու հետ կապված բեմադրման, այդ կասկածները կան, շատ լուրջ կասկածներ կան, միևնույն ժամանակ գյուղացիները երազգավորսի եւ պայանդուրի բնդում են առերես խոսակցության ժամանակ, որ իրենք տեսել են, գուցե իրենք բեմադրությունն են տեսել, գուցե, այո, գուցե ուրիշ մարդու են տեսել, դե գիշեր արի ճոգի։ Իսկ որ ժամը 12-ից մինչև 12:45 4 մայրուղային ելքերի վրա եղել է դեռ կանգնած պահակակետային հսկողությունը ոստիկա ճանապարհային եւ մյուս ոստիկանական մեքենաներով, ու ես հերթով անցա մտածելով տուն գնալուց առաջ, ինձ կանգնեցնում էին եւ այդ պահին գիշերը, հա, եւ վերջին պահակակետը փաստորեն անցնելուց միշտ հարցնում էին նորություն կա չկա, ինձ զանգեցին եւ ասացին, որ Լևոն, կես ժամ առաջ բռնել են։ Մեր ոստի, եթե անգամ բեմադրել են ոստիկանության այդ պահակակետերին, չեն ասել, թողեք հեռացեք տղերք, բայց մյուս երկու ուղղությունները, որոնք արևմուտք եւ սահման են տանում Թուրքիայի, բաց էին դեպի Ախուրիկ, գյուղ, դեպի Ոսկեհասկ, Մարմաշեն եւ այլն։ Սրանք հանգամանք Երևանում կանգնած էին։ Գիտեմ, գիտեմ, Աշագունյաց փողոցը, սա պարզապես լրացում, որովհետեւ տեղյակ եմ, պիտի ասեմ, թե չէ գտա դեմ
Բանը, ուրեմն գործի քաղաքական հանցագործության քաղաքական լինելու հետ կապված չեմ կարող որևէ բան ասել։ Բայց դրան հաջորդած հանցագործությունների կասկադը, հա, 3-4 հանցագործություն է եղել բուն հանցագործությունից հետո, հա, օտար մարտիկ զենքով հետախուզումներ են արել Հայաստանի տարածքում, դա եղել է Հայաստանի իրավապահների հանցավոր թույլտվությամբ։ Թե ինչեր կարող էին լինել, չենք կարող ասել այդ ընթացքում։ Ձերբակալություն են իրականացրել, առևանգում են իրականացրել, դրանք հանցագործություններ են, որոնց մասին, որոնք որպես իրավախախտում խոսել է նույնիսկ Կոստանյանը ազգային ժողովի հանձնաժողովի նիստի ժամանակ։ Եվ որևէ գործողություն իրավական հետևանքները վերացնելու կամ, չգիտեմ, իրավախախտումները, գործի հարություն, բան, իշխանությունները չեն ձեռնարկել։ Այսինքն կարելի է որոշ մարդկանց Հայաստանի տարածքում զինված գալ, հետախուզումներ անել, բռնել, տանել, բան, եւ դա իրավական հետևանք չի ունենալու, պարոն Կոստանյան, մյուսները բոլորի անունը չտամ։ Հիմա այս շարունակությունը սուկ չէ, այդ այս ամբողջը իսպար քաղաքական է։ Բոլորը հասկանում են, որ սա քաղաքական կամքի թելադրանքի Կոստանյանի չդիմելու, Կոստանյանի դիմելու հանգամանքների մեջ քաղաքական որոշում կա։ Ինչպես կարող է Կոստանյանը գրել այդ դիմումը առանց Սերժ Սարգսյանի հրահանգի կամ թույլտվության։ Բա որ ընդդեղից եկուց մերժեն, բա որ ստեղից հասարակական դժգոհություն լինի, եւ ընդդեղից զանգելու են, ասեմ, Բաղրամյան 26-ին, այն գերես ինչ է կանում այդտեղ։ Բա մի հատ կհարցնեիք, ինչեւ այդ դիմումը գրելը։ Հա, այսինքն կամ այդ ամբողջը նախապես համաձայնեցված է, կամ էլ բացարձակ ան ոչ մասնագիտական ինչ-ինչ մոտեցումներ են։ Այն որ հիմքերը վաղուց կային, վաղուց կարող էր դիմել, այդ որևէ մեկի մոտ տարակուսանք չկա, չունենք։ Պարոն Բարսեյան, վարկածը կա ինչու Ավետիսյանների ընտանիքը, թե չէ։ Չէ, չի հասկացվում։ Չկա, Գյումրիում որևէ ամենախաղաղ ընտանիքներից մեկը որևէ հասարակական, քաղաքական, քրեական որևէ բանի հետ շփված, շփում չունեցող, կողքի խանութում 11,000 դրամի պարտ, խոպանից եկած մարդիկ, հասկանում եք, թալան չէ, չի հասկացվում։ Եվ պատահականության սկզբունքով, հավանականության տեսությամբ չի հասկացվում, ինչի գնալ հասնել այնտեղ։ Այս մասին շատ է խոսվել։ Որևէ մեկը Գյումրիում ողջամիտ վարկած չունի, բոլորը կասկածելով ինչ որ սկսում են ենթադրություններ անել ու մութ է։ Բայց պարոն Վարդասարյան, ուզում եք ինչ-որ բան ասել։ Հա, նախ ինչու՞ի ձեր պատասխանը տամ, ասեմ, որ քրեագիտության դա մի տեսակի գիտություն է, որը հետ ուսումնասիրում է հանցագործությունների առիթները, շարժառիթները, այդ ինչու՞ի պատասխանը լինում է, երբ հանցագործի համար միևնույնն է լինում, թե ում նկատմամբ հանցագործությունը կատարել, իսկ այդ ձեր ինչու՞ի պատասխանը տալու համար ընդհանրապես ինչա պետք կատարեին քնչական մարմինները, պետք է նշանակվեր ստացիոնար, շատ կարևոր է դա, ստացիոնար միայն փորձակնության արդյունքում պատասխանը կստանային, ստացիոնար դատա հոգեբուժական եւ դատա հոգեբանական փորձակնություն։ Ինքը փորձակնությունը տևելու էր 1 ամիս ժամանակ, այսինքն միևնույնն է, եթե մենք այսօր էլ առաջորդն էլ իմանայինք, որ ինքը հոգեկան հիվանդությամբ տարապում, մինչեւ չլիներ այդ փորձագիտական հանձնաժողովային փորձակնության եզրակացությունը, իրա նկատմամբ որևէ վերաբերմունք չէին կարա դրսևորեն։ Հոգեբուժները իրանց հերթին կպատասխանեին այն հարցին, մերսունակ է թե ոչ, հոգեբանները կպատասխանեին այն հարցին, թե որն էր այս հանցագործության շարժառիթը եւ ինչու են Ավետիսյանների ընտանիքը, եւ հնարավոր էր այն լիներ ուղղակի իր համար տարբերություն չի եղել Ավետիսյանը, Բաղդասյանը, Պողոսյանը, Պետրոսյանը։ Դա ինչ վերաբերում է, թե ինչու ինչպես պետք է պատասխանել։ Ես ուղղակի ուզում էին ներկայացնել, թե այս պահից սկսած, այսինքն առաջի օրը ինչ պետք է անեին իրավապահ մարմինները, որպեսզի այս խնդիրը լուծում ստանա, եւ այս պահից սկսած ինչ պետք է հասարակությունը իմ կարծիքով պահանջի իրավապահ մարմիններից։ Փորձենք նաեւ ամփոփել, որտեղ մեր եթերաժամը մոտենում է ավարտին, իշխապես, որտեղ այսօր հասարակության խնդիրն է գոնե արդարադատություն։ Արդեն այնինչ եղել է, արդեն եղել է, բայց գոնը այդ ինչուների պատասխանը ստանալ այսօր հասարակական պահանջը։ Ես որպեսզի այդ արդարադատությունը հասանելի լինի եւ հասարակությանը եւ բոլորին համար, պետք է նախ եւ առաջ հնարավորություն ստեղծվի, որպեսզի այդ գործը քնվի, որպեսզի հնարավորություն ստեղծվի, հետեւյալ քայլերը պետք է անեն ըստ մեր քրեական դատավարության ռազմիկի եւ միջազգային պայմանագրի։ Առաջի քայլը, որ պետք է կատարեն իրավապահ մարմինները, կարող է ձեր համար զարմուկ լինի, բայց դա է՝ դիմեն Գյումրու դատարան, Շիրակի մարզի առաջնահերթականի դատարան, պահանջեն, որպեսի դատանը որոշում տա, որով թույլատրի Պերմյակովին իրավապահ մարմինները մուտք գործեն 127 բազա, Պերմյակովին տեղափոխեն 102-րդ բազա, Պերմյակովին տեղափոխեն մեր 1-սարան։ Այնուհետև այդ որոշումը պետք է հանձնվի այդ բազայի ղեկավարությանը, եթե բազայի ղեկավարությունը ասի չէ, մենք պաշտպանվում ենք միջազգային պայմանագրով,
Այնուհետև երրորդ քայլը պետք է տեղի ունենա, որ ստեղծեն հանձնաժողով Երևանում ըստ պայմանագրի համապատասխան կետերի, այդ հանձնաժողովը, որը բաղկացած է դիվանագետներից Հայաստանի եւ Ռուսաստանի, ասի ով է ճիշտ, Հայաստանի Հանրապետության իրավապահներ, թե Ռուսաստանի իրավապահ մարմինները կամ այն անձին, ով որ չեն հանձնում Պերմյակովին։ Այլ լուծում դատավարական առումով չկա, այսինքն հանրությունը այս 3 քայլերի կատարումը պետք է պահանջի իրավապահ մարմիններից եւ այլ քայլերի կատարումը գործ պահանջել, չգիտեմ, ինչ որ հայտնել, որ նախաքանցուն են կատարում, դա ինչպես պարոն Մարտիրոսյան ասաց, ոչ մի օգուտ չի տա իրականության մեջ։ Հնարավոր է այսօր մենք դա կատարենք, ելի օգուտ չտա, որտեղ մենք կորցրել ենք ժամանակը։ Բայց ինչքան մենք երկարացնենք այս խնդրի, մենք առաջ կգայնենք։ Հույս կա, որ գործը կբացահայտվի ձեր դիտարկմամբ այսօր։ Չէ, գիտեք ինչ, հույս կա, գործը բացահայտում է պայմանավորված հայ հասարակությանը։ Այդ ձեր ինչուների պատած, եթե այս քայլերը չկատարեն Պերմյակովին, հնարավորություն չլինի տեղափոխեն հոգի բուժարան, որտեղ փորձագետները, պրոֆեսիոնալ մասնագետները հետազոտեն եւ արդյունքում ինչ որ պատասխան ստանան, չկա հույս, որտեւ եթե չեն թույլատրում Պերմյակովին բազայից հանել եւ տեղափոխել հիվանդանոց, չկա, դա ուրիշ ձև չեք կարա այդ հարցը լուծել։ Պասակցիան, ասեք, ճանապարհը, որ առավել եւս որ քնչական այդ գործողությունը, որը որ իրենք պետք է կատարեն։ Հիմա իբր անում են համատեղ։ Չէ, համատեղ հնարավոր չի դա կատարել։ Չէ, խոսքը, չէ, ես ի նկատում եմ քննությունը, ոչ թե քնչական գործողությունները։ Եվ ամենահետաքրքիրը, այն երանգը, որ ինքը միանգամից ընդունեց իր մեղքը, ինքը ասեց, որ այո, ես եմ արել, եւ այլն, այդքան ինքը ասել։ Նեյոսն մեզ ասել։ Կարծեմ, որևէ մեկը չի լսել, որ ինքը ընդունել։ Այո, ասել են, որ աստեղի չի։ Այո, լրիվ ամամի։ Ինքը ոչ թե չի ասել։ Այո, ճիշտ է, ճիշտ է։ Այսինքն հիմա մենք ստանում ենք մի պատկեր, որ արդեն իբր արդեն բացահայտված է գործը, ստացվում է, որ կատարողը ինքը վերցրել է իր մեղքը եւ մնում է միայն հարցնել, թե ինչու է զարել այդ բառը։ Էս։ Բայց մենք հասկանում ենք, որ այդպիսի պարզունակ գործ չի սա։ Եվ դրանից ելնելով, այո, իհարկե, ես կարծում եմ, որ այստեղ հստակ պետք է լինի, այդ բոլոր գործողությունները չնայած ուշացած պարտադիր պետք է կատարվեն։ Այստեղ որևէ կասկած չկա, եւ եթե չկատարվեն, ապա նորից կգա այս ամբողջ մտնորդի սրացումը, որովհետեւ մարդիկ դա ասեն, բայց վերջ-վերջով պատասխանեք մեր հարցերին։ Ուրեմն այստեղ պատասխանատվությունը լի նորից գալիս է մեր իշխանությունների վրա։ Եվ եթե Ռուսաստանի հետ իրենք չեն կարողանում փոխհարաբերությունները կարգավորեն, դա էլի իրենց մեղքն է, որովհետեւ եթե անգամ պետք է դրանք ներկայացնեն իրենց փաստարկները, ապա դուք էլ ձեր փաստարկները պետք է կարողանաք ճիշտ ձևով ներկայացնել։ Ես համոզված ասում եմ ձեզ, ես ունեմ փորձը շատ մեծ նրանց հետ շփվելու տարբեր մակարդակներով, շատ հնարավոր է անել այն, ինչ որ անհրաժեշտ է։ Դրա համար պետք է փորձ ունենալ, դրա համար պետք է դիվանագիտական փորձառություն ունենալ, դրա համար պետք է մաքուր լինել, ազատ լինել, փոքր չունենալ, եւ այլն, այսպիսի բաներ կան։ Բայց պարոն Սարգսյան, պարոն Մարտիրոսյան, ասեք, ինչ է ակնկալում, որ ճանապարով է գնալու ի վերջո։ Այ արդեն դժվար է, գիտեք, ասելը, որովհետեւ ինձ համար արդեն կարծակալքն այդ է, որ հստակ մենք չենք իմանալու ինչ է եղել եւ ինչու է եղել, ցավոք սրտի։ Հիմա արդեն այստեղ եւ ով է եղել իրական։ Եվ ով է, ովքեր կամ ովքեր են եղել։ Եվ այստեղ արդեն քաղաքական լուծումների հերթն է գալիս։ Առաջի հերթին ես ցավով իմացա, որ Սառնաղբյուրցի մեր երիտասարդինը ձերբակալել են եւ կալանքի այսքան ժամանակներ գրեթե լրանում։ Ես կարծում եմ, որևէ ձևով միջև դատարան, դատական որոշում այդ երիտասարդը չպետք է անազատության մեջ լինի։ Թող քննությունը ընդանա միջև ինչպես եղել է, ստորագրություն չբացակայելու մասին, քննությունը թող միջև վերստանան, որ հետո դատարան։ Երկրորդ, քաղաքական առումով եզրահանգումների խիստ կարիք եմ տեսնում։ Ինչպիսի բազա է դա։ Արդյոք այդ բազայում ինչ իրավապայմանագրային հարաբերություններ կան Հայաստանի եւ Ռուսաստանի միջեւ, որը թույլ չեր տա նմանատիպ անձանց մուտք Հայաստանի Հանրապետություն։ Այնպիսի տեխնիկական հագեցվածություն բազայի, որ հնարավորինս մեկուսացված լինեն ծառայողները մեր բնակչությունից։ Այնպիսի իրավապայմանագրային բազա, որի խախտման դեպքում անմիջապես պատասխանատվության խնդիրը կհարուցվեր եւ արդար լուծում կլիներ։ Այսինքն այս խնդիրները, իզրանք շատ կարեւոր խնդիրներ են մեզ համար, որովհետեւ մենք, այսպես ասեմ, փոփոխվող աշխարհում ենք ապրում եւ
մեր սահմաններից ընդամենը մի քանի 100 կիլոմետր այն կողմ արդեն իսլամական պետություն կա։ Ադրբեջանը, այսօր ես լսել եմ, նորից ինտենսիվ հրետանակոծության է Հայաստանի հյուսիսային սահմանները ենթարկել, այսինքն տարբեր տրամաչափի զենքերով։ Այս ամենը գալիս է ասելու, որ մենք պետք է իմանանք, դաշնակից է մեր հետ գտնվող այդ սուբյեկտը, թե մեր դաշնակիցը չէ։ Այս խնդիրները իսկապես կարևորագույն խնդիրներ են, որոնց լուծումը պետք է գտնենք։ Պարոն Վարսայան, ես ուղղակի չկրկնեմ, համաձայն եմ պարոնների հետ, որոնք ասացին, եւ իրավական քայլերը, ես չեմ կարծում, թե իշխանությունը չի հասկանում, թե ինչ քայլերով դեանի, քաղաքական կամքի հարց է, վիճակն է պարզ բոլորիս։ Ես ուզում եմ մեկ քայլ առաջ գնալ եւ հուշել ընդհանրապես եւ ձեզ եւ լրագրողներին, թե օրակարգում ուրիշ ինչ ունենք, ենթադրենք հրաշալի կերպով բացահայտվում է այս գործը հանրությունը, մենք օրակարգում ունենք հանրությանը տրամադրվելիք երաշխիքների խնդիր, ամենահասարակ կենցաղային մարդկային երաշխիքների խնդիր, ինչ պիտի արվի, տեխնիկական միջոցների փաթեթի մասին է խոսքը, որ այլևս նման բան հնարավոր չլինի, ինչ պիտի արվեր 99 թվականից այս կողմ, որպեսզի անհնարին լիներ սա անել, բոլորս պարտավոր ենք մտածել այս ուղղությամբ, մեր հասկացածի չափով նպաստել, որպեսզի այդ տեխնիկական երաշխիքները գտնվեն քաղաքականը իր հերթին, բայց իշխանություն կա, որ օժտված է իրավունքներով եւ ունի պարտականություններ, եւ Սերժ Սարգսյանը սահմանադրությամբ գլխավոր երաշխավորն է։ Այս ընթացքում չենք լսել որևէ մի խոսք, մի բառ, որ մեզ հուշեր, որ զբաղվում են երաշխիքների մշակմամբ։ Շուտափույթ պիտի մշակտապարտ գործե մասնագետներ, փորձագետներ, բանակցություններ եւ այլն։ Ներսի մասին ասած պարոն Մարտիրոսյանը, ես դրսի մասին ասեմ, եթե ներսում մի բան անում են, չեն անում զորամասի, հասկացանք։ Չէ, ես նաեւ օրինակի համար եմ ասում, հարաբերություն է Հայաստան-Ռուսաստան, դրսից մենք, հա, ավելի շատ քաղաքականներ, հիմա ես տեխնիկականից եմ խոսում, դրսից մենք ինչ գուցե պետք է փշալարերով շրջապատել այդ զորամասերը, լուսարձակներ տնել, տեսախցիկներ, կառավարման կենտրոն, ինչու մի քանի 100,000 վարորդներին կարելի է հսկել, հա, ասենք մի 5000 զինվորի ելումուտը չհսկել, ելումուտը պիտի ազդարարվի հայկական կողմին միշտ, առանց ազդարարելու որևէ ելումուտ տագնապի հիմք պիտի լինի, եւ այլն, շատ բաներ կարելի է թվարկել, բայց գլխավոր պարտականությունը ու պատասխանատուն իշխանությունն է այստեղ, մեղադրելով չեմ ասում, ուղղակի պարտավորությունն եմ իրենց հիշեցնում, պիտի մշակեն տեխնիկական երաշխիքներ եւ ներկայացնեն հանրությանը, մենք էլ նայենք, ասենք, այո, սա որ լիներ այն ժամանակ, նման բան չէր լինի։ Չի պեն խփում վրեկը, ինչ են անում, չգիտեմ, չեմ ուզում հիմա ցավալվել, երաշխիքների հարցը մեր առաջիկա ամենամեծ հարցը։ Այս մարդիկ մահացել են արդեն, գործը ամենայն հավանականությամբ կկոցկեն, կփորձեն ինչ-որ սվաղել տանել իսկոն, բայց սա չի նշանակում, թե այդ ռիսկի տակ չենք մնալու մենք։ Եվ կապ չունի աշխարհագրությունը, որ ասենք Գյումրին մոտիկ է զորամասերին, Երևանում էլ կա, Արտաշատում էլ կա, այն մյուսները այդ ռիսկի տակ չեն, բոլորը այդ ռիսկի տակ են։ Եվ վերջապես մեր քաղաքացիներն են, ինչի՞ մասնա խոսքը Գյումրի մեջ, թե Երևանում։ Շատերը չեն ուզում դասընթացների, դուժացների, ուրեմն կողմի պաշտպանը պետք է հանրության կողմից նույնպես վստահելի լինի։ Այդ դատապաշտպանի խնդիրը կարծում եմ շատ կարևոր է, որպեսզի մենք հանրային վերահսկողություն ունենանք դրսի նկատմամբ։ Համեն դեպքում հույս ունենանք, որ գոնե որոշակի ինչուներ իրենց պատասխանը կստանան։ Շնորհակալ եմ, պարոնակ, ձեր ժամանակի եւ ձեր հետաքրքիր տեսակետների համար։ Այսպիսին էր այսօրվա ճանապարհը, միացեք մեր քննարկումներին յուրաքանչյուր շաբաթ ժամը 19:20 առայժմ։